Ես հարցերին պատասխանված եմ։ Ընդհանուր այն լրագրողներին եք ասում։ Սուտ եք ասում։ Սուտ չեմ ասում, կադրերը նայեք։ Ում նկատմամբ կիրառվելա, թողա հայտարարություն տա, եթե ձեր նկատմամբ ինչ-որ մեկի կա, լրագրողներ եկեք։ Վերջ, վերջ։ Հարգելի լրագրողներ, խնդրում եմ հարցեր մի տվեք գնացի։ Վերջացավ միջոցառումը։ Ազատ եք։ Ձեր քաղաքացի նկատմամբ ուժ եք իրարվել։ Դուք չեք տեսա այդ կադրերը։ Ես պահին ոչ, ու մի անգամից կասեցնելու ինչի համար, միացառավական քննություն կլինի, կպարզենք մեղավորեն, թե չէ ոստիկանները։ Իհարկե, իհարկե, բոլոր դեպքերով նշանակված է։ Հայտարարվել է, որ Լևոն Քոչարյանը իբր 4 ոստիկանի էր ծեծել։ Նշանակված է ծառայողական քննություն, քրեական գործ է հարուցած, քրեական վարույթ է։ Դե այդ կադրերը թող համապատասխան մարմինները զբաղվեն։ Այդ կադրերը, որ ցնցել են ժողովրդին, անչափած երեխային պարզապես խեղդում են ոստիկանները։ Չեր խեղդում։ Բա ինչ էր անում։ Ծառայական քննությամբ եւ եթե վարույթ լինի, կպարզեն, կասեն։ Բա ինչ էր անում, ասեք։ Դա ձեր երևակայությունն է, որ խեղդում էր, մի բուցե բերման էր ենթակում, ես չեմ տեսել, ծեծելով չի։ Լավ, հարցեր մի տվեք, խնդրում եմ վերջ տվեք, հա։ Պարզաբանել ենք, նույն հարցերը տալիս եք, անընդհատ նույն պատասխանները ստանալու եք։ Նույն պատասխանները տվել ենք մի քանի անգամ։ Եթե ժողովուրդը հանգիստ է, այս երեք այսօր դրա առաջի օրը եղել է ինչ-որ մի բան, չի եղել։ Լավ, վերջ, վերջ, երեխեք ջան, վերջ։ Ես չեմ կարող։